Ակադեմիական աշխարհում Սաթիկ ջան գոյություն ունի շատ մի հատ լավ գործիք եւ աշխատություն դա ստեղծել են Նյու Յորքի համալսարանի Stern Business դպրոցի պրոֆեսոր Պանկաչ Ջիմավատը բավականին հայտնի տնտեսագետ է արտաքին առևտրի ինքնատեսություններում ունի բավականին լուրջ գրքեր գրած այդ մասով եւ այդ գործիքը որը որ ինքը ստեղծել է իդեպ դա բաց է մարդիկ կարող են վերցնել նայն ինչա այդ գործիքը տալիս ինքը նստած է տնտեսագիտության մեջ շատ հայտնի գրավիտացիոն մոդելների հիման վրա, դա էլ բացատրեմ, որպեսզի մարդիկ հասկանան, ինչ է նշանակում այդ գրավիտացիոն մոդելը։ Գաղափարախոսությունը հետևյալն է։ Ես ավելի հեշտությամբ կարողանում եմ Սաթիկի այդ առևտուր անեմ, որովհետև մենք հարևաններ ենք, իրար շատ կողք ենք գտնվում։ Ես չեմ գնա, օրինակ միասին երկուսս ապրում ենք, ենթադրենք, չգիտեմ, Մասիվում կամ Բանգլադեշում, շատ իմ համար ծախս է լրացուցիչ ավտոմեքենա, նստել տանեմ, դա ենթադրենք Աբովյանում վաճառեմ իմ։ Ամենաառաջինը ես կոնտակտի մեջ եմ մտնում իմ հարևանի հետ, բայց դա էլ մենակ մոտ գտնվելը ֆիզիկական տարածքները միակ պատմությունը չեմ, որովհետև ես Սաթիկի հետ կարող ունենամ վատ հարաբերություններ մեջ կամ տարբեր լեզվով խոսենք, դուք խոսեք ենթային գերմաներեն, ես խոսեմ հայերեն, եւ կան որոշակի այլ գործոններ, որոնք ազդում են։ Հիմա տեսեք, Ջեմավատը հանել է 4 այդպիսի գործոններ՝ մշակութային, ադմինիստրատիվ, տնտեսական եւ աշխարհագրական։ Սա էլ բացատրեմ եւ արդյունքները կասեմ, Սաթիկ ջան։ Մշակութայինը նա ամբողջացրել է, որ շատ ավելի հեշտ է, եթե օրինակ ասենք լեզվային բարիերները, հա, եթե մենք երկուսս խոսում ենք ռուսերեն, մենք շատ ավելի հեշտությամբ ենք բիզնես կոնտրակտներով, որովհետև ասենք այն կոնտրակտը, որ ստորագրում ենք, ասենք ռուսերենով եթե լինի, ես հեշտությամբ կընթերցեմ, որովհետև գիտեմ ռուսերենը։ Գերմաներեն կոնտրակտը ես չկարողանամ բանալ, դա ինձ լավացի ծախս է։ Մարդ պետք է նվարձեմ, ընդ որում ես ինքս քանի որ չեմ, կամ վստահության կարող է խնդիր լինել եւ այլ, բարձ օրինակ եմ բերում։ Ադմինիստրատիվը շատ կարեւոր է կոդ ադմինիստրատիվ, այսինքն իրավական դաշտերը օրինակի համար, հա, ասենք կամ դու տնտեսական նույն համակարգի մեջ ես, թե տարբեր տնտեսական համակարգի մեջ եք գտնվում, հա։ Օրինակ հայկական իրավունքի, որը որ մեզ մոտ քաղաքացիական իրավունքն է, հա, նստած, ասենք, մեր տնտեսվարողը ավելի մեծ բարդություններ կունենա պայմանագրեր կնքելու, ենթայինք, ասենք, բրիտանացու էր, որովհետև բրիտանացու իրավականը, ասենք, common law-ն է, հա, հանրային իրանց էական տարբերվում է, եւ երբ որ նույնիսկ կնքում են պայմանագիր, շատ հարց է լինում, թե վեճերի դեպքում ենթադրենք, որ յուրիսդիկցիան պետք է աշխատի։ Մենք կցանկանանք արտանողը կցանկանա իր իրավունքը դնել, որտեղ ինքը այստեղ ավելի լավ է կողմնորոշում, նա կցանկանա իրավունքը, սրանք բարիերներ են, որոնք որ խոչընդոտում են։ Հաջորդ բարիերը դա բան աշխարհագրականն է, բացի ֆիզիկական տարածքից, կարևոր է նաև ասենք հանգույցները, քո ճանապարհները, ու դու ոնց ես կարողանում այդ հանգույցներով մուտք գործել դեպի այդ շուկա։ Եվ վերջինը դա տնտեսականն է։ Տնտեսականում ես սա ամփոփեմ արդյունքները ինձ մոտ կա հիմա կհնչեցնեմ, տնտեսականն էլ ենթենք եթե մեծ երկիրը մեծ շուկա է, դա ավելի հեշտ է քեզ քաշում, եւ եթե այդ շուկայում քո ապրանքը ավելի լավ ճանաչելիություն ունի, դու ավելի հեշտ ես այնտեղ դիրքավորվում։ Հիմա այս ամբողջի արդյունքով ես իմ միջելոց այդ գործիքով հանել եմ, ես ձեզ ցուցանիշները հիմա հնչեցնեմ, տեսեք, ինձ մոտ կա։ Բացատրեմ ինչ է արել այս պրոֆեսորը, որը որ շատ հետաքրքիր կարողացել կոնվերտացնի ֆիզիկական հեռավորությունը իր ստեղծած գործիքի հեռավորության հետ համեմատած, որը կոչվում է cage distance, ասեք cage նշանակում է cultural, administrative, geographic and economy, հա, դա իմացած 4 ուղղություններն են։ Ինչ է ասում Ջիմավատը, ասում է, եթե այս 4 գործոնները քեզ մոտ դրական են ազդում, այսինքն օգնում են քո տնտեսվարողին, ոչ թե խոչընդոտում են, այլ նվազեցնում են խոչընդոտները, այսինքն դու մշակութային ավելի հեշտ եք իրար հետ լեզու գտնում, իրավական դաշտերը ավելի հեշտ են, տնտեսական առումով իրար ավելի շատ եք ձգում, հա, ճանապարհների հանգույցները ավելի շատ են լինում։ Այդ պարագայում ֆիզիկական հեռավորությունը քեզ մոտ կարճանում է։ Հասկացաք, այսինքն ծախսերը, որ դու պետք է կատարես, քեզ մոտ նվազելու են այդ ծախսերը եւ այդ պարագայում քո տնտեսվարողը ավելի շատ մեծ հակվածություն ունի նետվել դեպի այդ շուկա։ Ի համեմատ նաև այլ շուկաները, որը որ հակառակն է։ Հիմա ես մի քանի ես հանել եմ Հայաստանի համար, որովհետև այնտեղ գործիքը ցանկացած երկրի համար 183 երկրների համար կա, հա։ Օրինակ տեսեք, ֆիզիկական հեռավորությունը Ռուսաստանի հետ 2081 կիլոմետր է։
Երբ որ մենք հաշվի ենք առնում այն իմ ասած 4 գործոնները՝ մշակութային, ադմինիստրատիվ, տնտեսական եւ աշխարհագրական, հեռավորությունը կրճատվում է, իջնում է 1598 կիլոմետր։ Սա ինչ է ասում, որ իրականում ռուսական շուկան հեշտացված է մեզ համար մուտք գործելու մասով։ Եվ մենք պարզ լեզվով էլ ասենք, այնտեղ շատ նաև դեռևս սա մենակ այս 4-ն է հաշվի առնում, դեռևս հաշվի չենք առնում, որ մենք այնտեղ ունենք մեծ սփյուռք, եւ սփյուռքն էլ է մեզ շատ օգնում։ Իհարկե, ավելի շատ են գնում եվրոպացիները, բայց բացի դրանից, եթե եւ սփյուռքն է մեր ապրանքը գնում, եւ սփյուռքի ներկայացուցիչները բավականին ունևոր են, նրանք ունեն, ասենք, առևտրի հանգույցներ, նրանք ունեն իրացման կետեր, օգնում են մեր տնտեսվարողներին, որպես իրենց որ հայկական ապրանք գնեն։ Ասեմ ավելին, Մոսկվայահայ բնակիչները շատ են փաստել, որ մեր հայկական ծագում ունեցող բանջարաբոստանային կուլտուրաները, այդ թվում նաև միրգը եւ միրգ բանջարեղենը շատ ավելի ամրցունակ են գնային առումով, բայց այնուհանդերձ նրանք առնում են, ասենք, ծիրանը նախընտրում են ուզբեկական ծիրանից, որը 2 անգամ ավելի էժան է։ Մի փոքր նյուանս ասեմ, ուրեմն եւ բանջարեղենի վաճառողները եւ մրգերի վաճառողները դե իրենք փաթեթավորում չէ ու գնում են թերթեր են գնում վերադարձը թերթերի մի շարք խմբագրություններ վաճառում են, ասենք, գյուղացիներին, գիտեք պատճառը ինչն է, որ հայ գնորդը Մոսկվայում լինի, Ռուսաստանի կամ այլ հատվածում, երբ որ տեսնում է ապրանքը փաթեթավորված է հայկական թերթով, ինքը վստահ է լինում, որ հայալեզու թերթով, ինքը վստահ է լինում, որ դա հայկական է ու ինքը գնում է։ Գիտեք, այդտեղ կա նաև բարոյահոգեբանական բաներ, իմիջայլոց շատ կարևոր է նաև այդ մշակութային կապը, դա նաև ասենք դրանով իր կարոտն է առնում։ Հա, հասկացաք, նաև տարբերում է, օրինակ ուզբեկական է, թե չգիտեմ, թե ադրբեջանական։ Եվ ասելս նաև բացի պատկերացեք, ակադեմիական աշխարհում այս գործիքը բացի, որը հաշվի չի առնում դա, հա, ասենք ալտրուիստիկ կամ ասենք այդ կապը, նա փաստում է, որ դեպի Ռուսաստան դու բավականին հեշտացված ես մտնում, Սաթիկ ջան։ Ռուսներին դու չես կարող, քեզ անհրաժեշտ չի, որ ասենք դու մարքեթինգային ծախս անես, որպեսզի նրան ծանոթացնես, ասենք հայկական կոնյակը կամ հայկական միրգը, որովհետև մենք ապրել ենք նույն խորհրդային միությունում, նրանք շատ լավ գիտեն հայկական միրգը ինչ է։ Իսկ օրինակ այս տվյալներով այլ երկրներ, ես իմ ասեմ, Եվրոմիությունը, հա, մենք հանենք ցանկացած եվրոպական երկր։ Դուք ասեք, ես Հայաստանից օրինակ Գերմանիա, ասենք Ֆրանսիա կամ Ֆրանսիան էս կվերցնենք։ Օրինակ Գերմանիան ուղիղ գծով 2934 կիլոմետր է ուղիղ գծով։ Եթե մենք հաշվի ենք առնում այդ cash distance, այսինքն այս 4 գործոնները, հեռավորությունը ավելանում է 3555 կիլոմետր է դառնում։ Զգալի։ Այո, բավականին հեռանում է։ 1.5 անգամ։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ քո տնտեսվարողները այլ հավասար պայմաններում շատ ավելի շատ ջանք պետք է գործեն, այո, եւ շատ ավելի շատ ծախսեր կրեն, որպեսզի մուտք գործեն գերմանական շուկա։ Եվ այդ ծախսերը ավելացվում են, որովհետեւ գերմանական շուկա մուտք գործելու համար դու ունես մշակութային բարիերներ, դու ունես աշխարհագրական բարիերներ, տնտեսական եւ ադմինիստրատիվ։ Հա, սրանք, եթե նույնիսկ ասենք ադմինիստրատիվը ընդհանրենք տարիֆը իջեցվեց, որոշակիորեն դա չի նշանակում, որ մնացածները քեզ մոտ չեն աշխատելու։ Հասկանում եք, ընդ որում ես նույնիսկ չեմ էլ ասում, որ նրանք օրինակ Գերմանիան մեզանից Ռուսաստանից արդեն ֆիզիկական հեռավորությունով էլ հեռան։ Նույնիսկ դա էլ դնում ենք մի կողմ, հա, որովհետև օրինակ արագ փչացող ապրանքների համար, նույն միրգ բանջարեղենի համար շատ կարևոր է նաև մոտ դիստանցը։ Իհարկե, հատկապես։ Իսկ այդ պարագայում մենք օրինակ տեսնում ենք Գերմանիայի հետ Ռուսաստանի հետ։ Ֆրանսիան ինչ կանի։ Ֆրանսիան փորձենք գտնենք, Իտալիան ես գտա, օրինակ Իտալիան 2724 կիլոմետր է, դառնում է 3353 կիլոմետր։ Ֆինլանդիան 2693 կիլոմետր, դառնում է 3310։ Քանի որ բանը Նիդերլանդները, Հոլանդիան են ասում վարդեր են իբրև թե ուզտան են, էլի բոլորից ծիծաղը գալիս է այդ փաստից։ Խնդրում եմ, էլի Հոլանդիան ընդ որում ինքն է աշխարհի Նիդերլանդները գտա 3264 կիլոմետրը, դառնում է 3871, հա, որովհետև ամեն դեպքում դա շատանում է։ Ես փորձեմ նաև Ֆրանսիան գտնեմ, եթե գներեք Ուկրաինան էլ կա։ Ուկրաինան էլ կա, իհարկե, ես կարող եմ հիմա տեսնեմ United States, տեսնեմ որտեղ է Ուկրաինան թաքնված, Ուկրաինան։ Ukraine, հեսա։ Այո, Ուկրաինան ուրեմն
1327 կիլոմետրը նույն ձևով մնում է, 1300 մի փոքր աճում է, 1335 կիլոմետրը։ Նույնիսկ ասենք Ուկրաինա եւ Ռուսաստան տարբերություն կա, որտեղ Ռուսաստանում քեզ մոտ նվազում է դիստանցիան, դա նշանակում է օգնում են այդ 3-4 գործոնները, որպեսզի դու հեշտացված մոտ կան։ Ուկրաինայի դեպքում դա որևէ փոփոխություն չի բերում։ Իդեպ մենք որ խոսում ենք անդադ Ռուսաստանի մասն ենք խոսում, բայց ԵԱՏՄ-ի շնորհիվ մենք կարողանում ենք ԵԱՏՄ անդամ բոլոր պետություններն ներկրել արտահանել ապրանքը։ Սա շատ կարևոր հանգամանք է, որտեղ շատերը Ղազախստանը, տեսեք, Ղազախստանը անդամ է, չէ, 2370 կիլոմետր է ուղիղ գծով, դառնում է 2132, նորից էլի նվազում է։ Նորից էլի Ղազախստան։ Նույնը այդտեղ է, ես վերջում գտնեմ նաև փորձեմ տեսնեմ Ֆրանսիան որտեղ է թաքնված, որովհետև բոլոր այդ վստահ եմ, որ Ֆրանսիայում էլ նույն պատմությունը կլինի, ինքը չի կարող։ Սա իմիջիայլոցը բաց գործիք է, Սաթիկ ջան, բոլորը կարող են օգտվել հենց այդ գործիքից եւ փորձարկեն, տեսնեն այնտեղ կա 4 ուղղություն, մարդկանց տեղաշարժ, ապրանքների տեղաշարժ եւ կապիտալի տեղաշարժ, հա։ Բոլոր գործիքներն են, մեզ հետաքրքրողը դե բնականաբար ապրանքների էքսպորտն է, նա տեղաշարժը թե ինչ է տեղի ունենում։